Փաթը այսօրվա քննարկման թեման կլինի 3 մայիսի 22-ին Բրյուսելում կայացած երկկողմ հանդիպումը, դրա արդյունքների վերլուծությունը։ Մեր հյուրերն են Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանը և քաղաքագետ Բենյամին Պողոսյանը, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար և ներողություն ենք խնդրում նաև մեր ունկնդիրներից մոտ կես ժամ ուշացնելու համար այս քննարկումը, պատճառները ներքաղաքական են և տեխնիկական, ինչպես ասում են։ 3 մայիսի 22-ին Բրյուսելում տեղի ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի հանդիպումը, վերջինս հանդիպումը գնահատեց անկեղծ և արդյունավետ։ Ասացեք, խնդրեմ, ինչպես եք գնահատում այս հանդիպումը և ենթադրում եք, որ նույն նմանատիպ մի հանդիպում առաջիկայում կարող է կայանալ, տեղի ունենալ նաև Մոսկվայում։ Պարոն Նավասարդյան, թերևս ձեզնից սկսենք։ Միանգամից պատասխանեմ վերջի հարցին, ենթադրում եմ, որ այո, Մոսկվայում գնահատվել են այդ կարգի հանդիպում, էլի երկկողմ, բայց արդեն այլ միջնորդով, ինչ վերաբերում է Բրյուսելյան հանդիպման գնահատականին, ապա այնպիսի տպավորություն է մնում նաև նախորդ հանդիպումներից, որ բավականին առարկայական են այնտեղ խոսակցությունները և գործընթացը առաջ գնալու միտում ունի։ Եվ այստեղ հիմնական խնդիրը ըստիս առաջ գնալու առումով դա հենց երկու տարբեր ձևաչափերով այդ հանդիպումների շարունակությունն է, որտեվ մի կողմից կարելի է ենթադրել, որ խոսակցությունը նույն թեմաների մասին է, այսինքն միգուցե շփման առումով երկու այդ գործընթացները իրար և օգնում են, բայց միջնորդի պահով կարծում եմ լուրջ խանգարող հանգամանքներ կան, որտև եթե իրար հետ շահկապված չի օրակարգը, այսինքն օրակարգը ձևավորվում է միայն բուն երկու հակամարտող կողմերի ղեկավարների մասնակցությամբ երկու ձևաչափին էլ, բայց միջնորդների տարբեր լիները իհարկե խանգարում է, և այստեղ առաջին հերթին կարծում եմ, որ խնդիրը առաջանում է հենց Հայաստանի համար, որտև որևէ տարբերակ, որը չի նախատեսելու համակարգում երկու միջնորդների կողմից, դա տալիս է մեզ համար անցանկալի արդյունք, ինչու, եթե որևէ ձևաչափը, ասենք մոսկովյան ձևաչափը դառնում է դոմինանտ, դա կնշանակի, որ շատ հարցեր և առաջին հերթին Արցախի կարգավիճակի և արցախահայության ապագայի հետ կապված հարցերը կհետաձգվեն, որտեղ Մոսկվայի պաշտոնական ներկայացուցիչները մի քանի անգամ հայտարարել են, որ ցանկանում են այդ հարցին այսօր չանդրադառնալ, բայց չանդրադառնալ այդ հարցին, բայց խոսել ընդհանուր կարգավորման մասին նշանակում է թերի թողնել ամբողջ օրակարգը։ Եթե դոմինանտ է դառնում Եվրամիության կողմը, դա բնականաբար առաջացնելու է Ռուսաստանի խանդը, իսկ Ռուսաստանը դեռ լուրջ լոծակներ ունի այստեղ ցանկացած գործընթացին խանգարելու համար։ Եթե շարունակվում է մրցակցությունը Մոսկվայի և Բրյուսելի միջև, դա ավելի շատ ձեռնտու կլինի, կարծում եմ, Ադրբեջանի համար, որտեղ դա կնմանվի արդեն աջուրթի։ Ադրբեջանը աջուրթի է հանում իր հետագա մասնակցությունը այստեղ և բնականաբար որպես դոմինանտ կփորձի ճանաչել այն կողմին, որը ավելի լավ տարբերակներ կառաջարկի Բաքվի համար, իսկ որ հենց Բաքուն է աջուրթը անցկացնելու և Հայաստանը, պայմանավորված է նրանով, որ երկու կողմերին էլ միջնորդ Ադրբեջանը ավելի շատ առաջարկելու բաներ ունի, քան Հայաստանը։ Եվ Հայաստանի համար միակ ցանկալի տարբերակը դա հնարավորինս այդ երկու գործընթացները մերձեցնելն է, որպեսզի ստանանք արդյունք։ Եկեք նաև շատ կարճ քննարկենք տարբերակը, իսկ միգուցե Հայաստանին պետք չէ, որպեսզի լինի առաջընթաց, բայց դա էլ չի նշանակում, որ այդ երկու ուղղությամբ բանակցային գործընթացները մեզ համար ձեռնտու են, որտև հակասությունները, որոնք կարող են ձևավորվել Մոսկվայի և Բրյուսելի միջև, կնշանակեմ, որ նաև Հայաստանի հետ այդ երկու խաղացողների համագործակցության համար կլինեն որոշակի խոչընդոտներ։
Իսկ Հայաստանը բնականաբար այսօրվա իր իրավիճակում շագրված է, որպեսզի և Մոսկվայի հետ, և Եվրամիության հետ իր հարաբերությունները ավելի խորը դառնան։ Եվ որևէ փակուղի բանակցություններում կնշանակի, որ դա նաև խոչընդոտում է մեր երկկողմանի հարաբերություններին Ռուսաստանի և Եվրամիության հետ։ Բովանդակության մասին միգուցե այդ Բրյուսելյան հանդիպման կարող ենք ավելի ուշ խոսել։ Եթե ժամանակը ձգձգվի միայն այն հիմնավորմամբ,